Մի ինչ-որ կապտականաչավուն բաներ եմ նկատում, ինչ-որ պինզա է, հա, էդի պինզա։ Վիզա են տվել, աշկերին վիզա են տվել։ Վիզա, հա, վիզա։ Հա։ Սուսան ջան, Ասա։ համարը տու էլի։ Չէ, ես համար չեմ տալի։ Հա, լավ էլի համարը տու։ Դե ասեցի չէ, մի պնդի։ Աղբոր պես համարը տու։ Ա, դե ինչ պետք է ասես, սենց ասա էլի։ Ասելու բան չունեմ, ցավը տանեմ, մոտներս փող չկա, համարը տասա լիցքավոր եմ։ Երկար սկսենք։ Ա, դե լավ, չկա, չկա, հարևան մարդ ենք, ոչինչ, այսօր չկա, վաղը կտաս, ոչինչ։ Հա, լավ, Սուսան ջան։ Ա, բայց էս ինչ լավ ա, էս ինչ լավ ա։ Ա, էսի գազանանոց ա։ Էդ հալու եմ սաղին պատմեմ, որ սենց լավ տեղ եմ եկե, հա։ Արա, անցած անգամ պես էշություն չանես, նենց պատմես, կնիկդ էլ իմանա։ Արա, ճիշտ ես ասում։ Էն կնիկս որ իմացավ, սենց տեղ եմ եկել, ու իրան չեմ բերե, գլուխս կկիսի մեջ։ Ա, էլի տենց ա, էլի տենց ա։ Հարգար ժանգյատ եք, որոշեցիք ինչ եք խմելու։ Քույրիկ, ճիշտն ասած, մենք մի հատ տեղից ենք գալիս, այնտեղ լավ խմել ենք, էլի ցավը տանեմ։ Չենք ուզում ստեղ խմենք, խառնենք։ Դե ասեք, ինչ եք խմել, դրանից բերեմ խմեք։ Ա, էդ էլ ա ճիշտ, սրանց մարքեթինգը լավ ա աշխատում։ Լավ, գիտես ինչ բեր, երկու բաժակ ջրով բացած բժշկական սպիրտ բեր, ցավը տանեմ։ Հավասիկ բժշկական սպիրտ չունենք, բայց ունենք ընտիր վիսկի, կարամ առաջարկեմ սառույցով։ Էդ ինչքան մի մասին ա խոսքը։ Ինչ արժի։ Բաժակը 5000։ Վայ, հորս։ Չէ, ուրեմն մեզ մենակ բաժակ ու սառույց բեր։ Վիսկի մի նատ։ Մեկ էլ ատամի չոփ էլի, այդ սառույցները վերջում մնում ատամների սարան, կտզացնում ա։ Մեկ էլ ստեղ շոկ ա, էլի ցավը տանեմ, մի հատ էս կոնդիցիոների պահով ջոգեք ինչ։ Շոկ ա, շոկ մենք։ Հեսա գնամ մենյուն բերեմ։ Այ ցավ տանեմ մենյուն խի ես բերեմ։ Բա չասեցիր շոկ ա, բերեմ քեզ հով արա։ Ա, տենց վատ վիճակ ա։ Իմիջիայլոց, կարաք օգտվեք մեր պրիվատից, էդի շատ հոյակապ բան ա։ Պրիվատը ինչ ա, Էդի որ է,